հանդիպումներ ժամանակ։ Հարգելի հետևորդներ, այս պահին հատուկ մտել ենք ուղիղ եթեր մեր ոստիկանների գործիքները ձեզ ցույց տալու, որտեղ ինչ տեխնիկական միջոց ունեն, կիրառեցին դիագրգիր ձևերով։ Տեսնում եք, նրան գնում են, պատտվում են։ Արտես բարեկների մասնակցությամբ նրանց ունի ցանում են քաղաքացիները, որոնք ազդանշաններով միանում են երկրի նպատակին։ Փորձում են կարծես թե բոլոր գործիքները օգտագործում են հիմա, մենք բոլոր ձայնային ելևէջները լսեցինք եւ հասկացանք, թե ինչքան փող ենք ծախսել այս պարեկների մեքենաների զինման վրա։ Իդեպ կին պարեկներ են այսօր ուղեկցում նաեւ գյումրեցիների երթին, եւ տպավորություն է Գյումրիում ինչքան պարեկներին հատկացված մեքենակա այս պահին դուրս են եկել այն ճանապարհահատվածը, որով գյումրեցիները իրենց երթն են կազմակերպում։ Խառնվել են շների հաչոցները, մարդկանց մեքենաների ազդանշանները, որով միանում են երթի նպատակին, եւ մեր ոստիկանների պարեկային ծառայության մեքենաների բոլոր գործիքները։ Նրանք անընդհատ հատկապես սրբազանի մոտ հասնելիս զայնային ագրեսիվ ազդանշաններ են անում, խնդրեմ։ Ես գոնե որպես լրագրող այսպիսի բան չէի տեսել։ Խնդրեմ, քաղաքացիները ողջունում են երթի մասնակիցներին, բայց հնարավորինս խլացնում են նրանց ձայնը պարեկների մեքենաները։ Ամբողջ զինանոցը գործի է դրել։ Էս ինչ են այսպես վախեցնեն, հա ժողովրդին։ Սա վախեսները գուցե ողջունում են ձեր երթն ու երթի նպատակը։ Միգուցե մարդիկ այդ գործիքներով են ձեզ հասկացնում։ Շատ չեն։ Ինչպես? Կամ էլ ուրախացելին ուրպես շատ չեն, բայց շատ են։ Դե այսքան ոստիկան տեսնողը ռիսկան է դուս գա։ Չեն էլ հասկանում, որ օգնում են։ Մարդիկ դուրս են գալիս այդ ծայրերից։ Եվ ավելորդ ուշադրություն են սևեռում նաև մեր վիդեոների վրա։ Խնդրեմ, հասնում են սրբազանի մոտ եւ նորից միացնում են զայնային ազդանշանները, որի պատճառը հաստատ գոնե որպես ճանապարհային ոստիկաններ չունեն։ Գյումրո երթը Գյումրին հանուն հայրենիքի շարունակվում է։ Մեզ մեկնաբանությունների համար նույնիսկ հնարավորություն չի տալիս պարեկային ծառայությունը, ինչքան ուժ ունեն միջան։ Ահա, խնդրեմ։ Ուղղակի հենց այնպես ինքնանպատակ անընդհատ վայնասուն են բարձրացնում։ Գյումրեցիները կատակում են, գուցե իրենք էլ են միանում մեր երթին, պարզապես իրենց հնարավորություն այս սիգնալների, ազդանշանների հնարավորությունն է։ Բարև ձեզ։
երիտասարդությունը միացել է Գյումրի շարժմանը։ Խնդրեմ, ինչ կասեք եւ ինչ հորդորով կդիմեք ձեր հասակակիցներին։ Երիտասարդությունը մշտապես միացած է եղել ցանկացած հակաիշխանական շարժման, որովհետեւ մենք ստեղ ոչ թե շարժումներին ընդգրկելու կարևորության ենք նշանակություն տալիս, այլ գաղափարի, եւ ես իմ սերնդակից եւ բոլոր ստեղ ներկա մարդիկ կարծում են, որ յուրաքանչյուր ընդվզում կարող է ունենալ արդյունք, հատկապես երբ այն առողջ է, հայապահպան է եւ ակնհայտորեն սառեցել են իրանցում սահմանազատման աշխատանքները եւ երեք փորձել էին հայտարարել, որ դրանց խավարն է ողջունում երթի մասնակիցներին։ Հետաքրքիր է, որ սահմանազատման աշխատանքների արտաքին ճնշումները, այսպես բնակիչների նկատի ունեմ, արտախորհրդանական ճնշումները ազդեցություն ունեցան։ Ինչ կասեք այս մասին, այսինքն իսկապես իշխանությունը հաշվի է նստում հանրային կարծիքի հետ։ Ակնհայտորեն ինձ թվում է մանիպուլյացիա կա ամեն դեպքում, եւ իշխանությունը չի կարող ուղղակի միանգամից հաշվի նստել հասարակության հետ, հասարակության կարծիքի հետ, բայց չի էլ կարող շրջանցել, որովհետեւ հասարակության կոնկրետ այս խումբը, որը որ դուրս է եկել, չի դուրս եկել 1 օր, 2 օր ուղղակի ընդվազումներին բաղկացուցալու, ցույց տալու, այլ սա սկսել ենք ավարտելու եւ հստակ գաղափարով ավարտելու, ավարտելու համար մեկնարկի կետը կիրանցներ ապօրինի սահմանազատումը, ինչպես ձևակերպել էին Տավուշցիները եւ հետո միացան նրանց գաղափարին այլ մարզերից, իսկ նպատակակետը ո՞րն է։ Նպատակակետը ինձ թվում է կոտրել մեր միջի ոգին, դրա համար էլ շեշտը դրված է հենց կրոնական կետի վրա, որովհետև այսքան ավարտը, հանգրվանը ո՞րն է այս պայքարի։ Այո, հանգրվանն այն է, որ մենք ի վերջո հոգնենք այս անդադար պայքարից, լինենք դավանափող իմ կարծիքով ամեն դեպքում, եւ կորցնենք այն, ինչը մերն է, այսինքն մենք ունենանք մշակութային։ Իսկ չկորցնելու համար ի՞նչ է պետք։ Չկորցնելու համար պետք է այն, ինչ որ մենք այս պահին։ Ինչ է կանում այս պահին։ Մենք այս պահին առանց որևէ մեկի իրավունք եւ ապահովություն խախտելու իրականացնում ենք մեր խաղաղ երթը, որը իշխանության ընդվզում է իրականացնելու։ Այո, իշխանության գործողությունների եւ որոշումների դեմ ընդվզում։ Այո, իշխանության գաղափար ընդհանրապես առողջ չէ եւ ի սկզբանե առողջ չի եղել։ Ուղղակի մենք են ասնենք, որը երբ որ դանակը ոսկորին չի հասել, չի հասկան, որ պիտի դուրս գա։ Հավատո՞ւմ եք այս պայքարի դրական ավարտին եւ ինչպես Բագրատ Սրբազանն է մեկնարկի օրը հայտարարել, ճշմարտությունը պիտի հաղթի ստին, ոգին, դուխին։ Այո, ես հավատում եմ, որովհետեւ ստեղ արդեն եկեղեցին փողոցի, այո, ստեղ արդեն միացած են հոգևորական այրերը եւ իմաստը ընդհանրապես մաքուր է, եւ ես վստահ եմ, որ մենք Աստծով հաղթելու ենք եւ այո, ոգին հաղթելու է դուխին, որովհետեւ մեր մեջ է այդ ոգին։ Շնորհակալություն։ Հարգելիներ, եկեղեցականների ուղեկցությամբ այս պահին մարդիկ հասել են Գյումրի դարպասներին, քաղաքի դարպասներին մուտքի, եւ մեքենաներ են այստեղ սպասում, որոնք պիտի երթի մասնակիցներին արդեն ուղեկցեն դեպի Աբովյան քաղաք, որտեղ այսօր միջոցառում է նախատեսվում, եւ այսօր Բագրատ Սրբազանի առաջնորդած երթն է որպես հանգրվան նկատի ունեցել։ Խնդրեմ, հիմա մեքենաներում տեղավորվում են գյումրեցիները, բարեկները կարծես է հանգստացան, հանդարտվեցին, եւ այլևս այդ ավելորդ ցուլոցները չենք լսում։ Ահա, խնդրեմ, ինչքան մեքենաներ ոստիկաններ են ուղեկցում գյումրեցիների երթին։ Խնդրեմ, մի ամբողջ զինանոց այսօր հանվել է այս փոքրիկ փողոցը։ Ահա, տեղավորվում են գյումրեցիները մեքենաներում եւ այստեղից պիտի շարժվեն հոռոմ, որտեղ Արթիկի բնակիչներն են միանալու եւ քահանան է միանալու։ Այնուհետ մեքենաներով պիտի շարժվեն դեպի Աբովյան քաղաք։
մեր ցավով մեքենաներ են այստեղ սպասում։ Ճակիս դուրս չկա, եթե մեր ցարասենը միայն։ Դուրից կտրում եմ, բացեն միջև առաջի մեքենա կշարժվի, նոր դուք շարժվեք։ Մեքենները կուկա։ Անները սպասում են հերթով տեղավորելու մարդկանց անվտանգ։ Նորից սկսվեց։ Մենք ավարտում ենք մեր ուղիղ եթերը Գյումրիում եւ կմիանանք արդեն Հռոմում, որտեղ արտիկցիներն են միանալու սրբազան հոր առաջնորդած երթին։ Մեքենաները ազդանշաններ են անում։ Մենք ավարտում ենք եթերը եւ կմիանանք արդեն Հռոմից։